Մենք ապրում ենք մի իրականության մեջ, որն ավելի շատ վիրտուալ է, քան իրական։ Եթե անկեղծ լինենք ինքներս մեզ հետ, կարող ենք փաստել, որ մեր պետության և հասարակության օրակարգը մեծ մասամբ ձևավորվում է վիրտուալ դիրույթում, սոցիալական ցանցերում։ Ընդ որում, ավելի ու ավելի հաճախ են հանդիպում այն դեպքերը, երբ իրական խնդիրները մարդկանց այնքան չեն հուզում, որքան վիրտուալները։ Հայաստանի բնակչության մեծ մասը, մոտավորապես 1.5 միլիոն մարդ, ամեն օր մտնում է սոցիալական կայքեր, իմանալու, թե ինչ է կատարվում երկրում։ Ընդ որում, նրանց մեծ մասն իր տեսածին չի հավատում, այլ հավատում են նրան, ինչ գրում են սոցցանցերի, այսպես կոչված իրենց հարևանները։ Սոցիալական կայքերի հայկական տարածքը աշխարհի մնացած հատվածի նման առանձնանում է նրանով, որ նրանում դժվար է լուրջ բովանդակություն գտնել, և մարդիկ ավելի հակված են անբովանդակ բովանդակությամբ իրենց կյանքը լցնելուն, քան իմաստ ու բովանդակություն փնտրելուն։ Բաղը 23-ան ծրոսելով ձեզ ենք սպասում, չմորանակ միշիշ բանայանկա վեկալըն պատիլայցյան են։ Բայց սոցիալական կայքերի հայկական տիրույթը մի հիմնական առանձնահատկություն ունի։ Այն ամեն աստծո օր ընտրում է մեկ զոհի և մի մեծ մսախած դարձած աղում է այդ զոհի ոսկորները։ Հայ օգտատերերն ամեն օր մտնում են իրենց հաշիվները, որ իմանան, թե ում բմբուլներն են կամուն տալու։ Ընդ որում, քանի որ բազմաթիվ լրատվական կայքեր օրվա թեման վերցնում են և իրենք էլ իրենց հերթին տարածում, հայկական Facebook-ը դառնում է մի իսկական մեծ մսաղաց, որի գործողություններին հնարավոր չէ լիարժեք հետևել։ Հիմնականում հայկական սոցիալական մսաղացում հայտնվում են քաղաքական ու հանրային այլ գործիչներ, որոնց մի մասն ուրախանում է այդ ուշադրությունից։ Բացի դրանից, նրանք սովոր են նման վերաբերմունքի, հակագովազդը ևս համարելով գովազդի ձև, բայց խնդիրն այն է, որ երբեմն մսաղացում են հայտնվում պատահական, սովորական մարդիկ, որոնք չեն դիմանում այս ճնշմանը։ Մարդ կարող է պարզապես խելագարվել, երբ տեսնի, թե ինչպես են հարյուրավոր կայքերում հազարավոր իրեն անծանոթ օգտատերեր հայհոյում ու ծաղրում իրեն։ Ընդգրկումը սովորաբար լինում է այնպիսին, որ հնարավոր չէ բոլորին պատասխանել։ Պատերազմի եմ մասնակցել իմ ժողովրդի համար, որ ոչ թե մի հատ փդած ծառի համար, ինչ որ մեկը որոշի, որից կարա դեց բան ասի արա։ Տեսակետ կա նաև, որ տարբեր ուժային կենտրոններ իրենց ֆեյքերով և այլ գործիքներով կարողանում են ուղղորդել մեր վիրտուալ իրականության մսաղացը և ստեղծում են թեմաներ, որոնք մարդկանց շեղում են իրական խնդիրներից, կամ մարդկանց ոչնչացնող մեխանիզմի պտոտակները պահում են պատրաստ հարկ եղած դեպքում օգտագործելու համար։ Բայց այս վատավանդույթը պետք է մի օր վերացնել։ Վստահ կարելի ասել, որ վիրտուալ կյանքով ապրելը ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Պետք է վիրտուալը դարձնել իրական, և եթե մեր հասարակությունը այդքան կարիք ունի տեսնելու պատահական ինչ-որ մեկի վախճանը, կարելի է իրական ավանդույթներ հիմնել։ Օրինակ, կարելի է ազգովի ամեն օր հավաքվել մի որևէ մեծ հրապարակում, վիճակահանությամբ հավաքվածներից մեկին ընտրել և սկսել դաստիարակության խնդիր ունեցող դեռահասների պես ծաղրել ու պախարակել այդ մեկին։ Կարելի է նաև չբավարարվել դրանով և վերցնել քարեր ու քարկոցելով վերջնական սպանել նրան։ Չէ՞ որ դա շատ ավելի հումանիստական է, քան այն, որ մարդը չի կարողանում նույնիսկ տեսնել իրեն մսաղացի մեջ գցածների աչքերը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։